Բաբայանին, ճանաչել Մեղավը, Հայաստանի Հանրապետության, գրական օրենսդրի 38-235-րդ հոդվածի 3-րդ մասով և 190-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործությունների կատարման մեջ։ Դրա նկատմամբ նշանակել Հայաստանի Հանրապետության գրական օրենսդրի 190-րդ հոդվածի առաջին մասով ազատազրկում 3 տարի 6 ամիս ժամկետով։ Հայաստանի Հանրապետության գրական օրենսդրի 66-րդ հոդվածի կարգով նշանակված պատիժները մասնակիորեն գումարելով Սամվել Բաբանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 6 տարի ժամկետով։